Շիրո նախագահ, հարգելի գործընկերներ, պարոն Վարդևանյան, շնորհակալություն, որ վերադարձաք դահլիճ։ Ես դահլիճում չէի, բայց իմացա, որ իմ անունն եք հնչեցրել, և այդ համատեքստում կարծես նաև ասել եք, որ Իլհամ Ալիևը Ռոբերտ Քոչյանի տեսնում է իր վատ երազներում։ Ճիշտ է, չէ՞, պիսի բան եք ասել։ Իսկ ով է Իլհամ Ալիևն իր երազների մասին պատմել, պարոն Քոչյանին կամ ձեզ, հետաքրքիր է։ Երազները պատմում են, երազները իրար։ Հա, երազները պատմում են իրար, կամ նույն էստեղ վատ երազների եւ մնացածի մասով մենք Պանտևայան, լրություն։ Վատ երազների մասով ես ձեզ առաջարկում եմ, որ ուսումնասիրեք ամեն դեպքում Զիգմունդ Ֆրոյդի տեսությունները, այնտեղ հետաքրքիր բաներ են բացահայտվում։ Բայց գուցե այն ինչ որ Ռոբերտ Քոչյանի հետ կապված ինչ որ մեկի մոտ վատ երազ է, Հայաստանի համար 10 տարի վատ իրականություն ա եղել։ Հասկանում եք, եւ երբ որ խոսում եք Ռոբերտ Քոչյանի ներդրումների մասին եւ այլն, հիշեք, պարզապես մի շատ մեծ ներդրում, տիտանական, վիթխարի ներդրում, որ Ռոբերտ Քոչյանը արել է Արցախի համար, դա Արցախը բանակցությունների սեղանից դուրս թողնելն է։ Որքան էլ որ դուք փորձեք դա դրանից հրաժարվել, դա ձեզ հետապնդելու է որպես վատ երազ, կամ ավելի ճիշտ իրականացված, ուրեմն մղձավանջ, որ Ռոբերտ Քոչարյանը Արցախը դուրս է թողել բանակցությունների սեղանից, զրկել է Արցախին աշխարհի միջազգային հանրության հետ նույն սեղանի շուրջ նստել եւ խոսել, զրկել է Արցախին միջազգային կարգավիճակ որևէ ձեռք բերելու հեռանկարից, ահա սա է արել Ռոբերտ Քոչարյանը Արցախի համար։ Եվ այո, գուցե երբ որ գնանք եւ ուսումնասիրենք պարոն Ֆրոյդի տեսությունները, պարզվի, որ այս սրա հետ կապված ինչ որ երազներ կարող է Իլհամ Ալիևը ունենա Ռոբերտ Քոչյանի մասին, բայց ես չեմ կարծում, որ դրանք վատ երազներ կլինեն։ Դրանք լավ երազներ կլինեն Ռոբերտ Քոչյանի մասին։ Այսքանը, պարոն Վարդևանյան, եւ երբ որ փութաջանորեն որոշում եք պաշտպանել պարոն Քոչյանին այստեղից որպես падգամավոր, հիշեք, որ դուք արդեն падգամավոր եք եւ ոչ թե փաստաբան, եւ եթե անգամ լավ Եվ եթե Պարոնյան, հանգիստ, խոսում եմ։ Ինչ, դուք որպես խմբակցային։ Պարոնյան, եթե ես սկսեմ բոլորի ժամանակը փոխել, վստահեցնում եմ ընդդիմությունը իր խոսքի կեսից ուղակի ձեր խմբակցունում, ձեր թևում։ Միայն Արամ Վարդևանյանն է, որ իր ժամանակը փոխում, անկեղծ եմ ասում, մնացած բոլորը ժամանակ ասում։ Ինչ չեն թողնում։ Ես մի վարկյան, մի լքեք ամբյոնը, եւ խնդրում եմ, այդ խոսակցությունը, պարոն Մինասյան, մի վարկյան, վարման կարգով բան եմ ասում։ Այդ խոսակցությունը, երբ որ դուք եք խոսում, նայում եք ժամացին, տեսնում եք ձեն չեմ անում, ձեն չեք անում, երբ որ քաղաքացիական պայմանագրի ժամանակը, ես եմ վարում իստը, ես եմ որոշում, թե երբ ընդհատեմ բանախոսին։ Շարունակեք, պարոն Կոնջան, որտեվ ես եւ մեր գործընկերները հարգելի ձեր ժամանակից խլեցինք։ Շնորհակալություն, հարգելի գործընկերներ, բոլորիդ մաղթում եմ անուշքուն եւ լավ երազներ։ Մեծ արգո նախագահ, հարգելի գործընկերներ, թույլ տվեք մի քանի անդրադարձ կատարել օրակարգի հիմնականում վերաբերյալ Հայաստան խմբակցության անունից առաջարկված հայտարարության տեքստի մասով, պարոն Մինասյան, դուք նշում եք, որ ձեր փաստարկը հետևյալն է, հանրային հետաքրքրություն ունեցող հարց է, հետևաբար այն չի կարող փակ անցկացվել, և ձեր դիրքորոշումները նաև հիմնավորում եք դրանով։ Առաջին հայացքից ճշմարիտ է ձեր թեզը, բայց մենք ունենք բազմաթիվ հանրային հետաքրքրություն ունեցող հարցեր, որոնք նաև անվտանգային եւ դրա հետ առնչվող հարցերի տիրույթում են, հետեւաբար եթե դրանք մենք հանրային ուղիղ եթերով ռեժիմով քննարկենք, ընդհուպ կարող են մոտենալ ազգային անվտանգությանը արդեն շոշափող հարցերի, իսկ հաշվի առնելով որ մեզ նայում են ոչ միայն Հայաստանում, այլ մեզ նայում են շատ ուրախadir նաեւ մեր հակառակորդ երկրում, հետեւաբար դա նշանակում է, որ այդ հարցը կարող է դառնալ նաեւ նրանց ուրախadir քննության եւ զննության առարկան, եւ ես իհարկե չեմ ենթադրում, պարոն Մինասյան, ես այդպես չեմ կարծում, որ դուք նպատակ ունեք, որ մեր ազգային անվտանգությանը առնչվող հարցերը նաև ուղիղ եթե ռեժիմով նայեն օրինակ Ադրբեջանում, ես այդպես չեմ մտածում, հետևաբար կարծում եմ, որ շատ ողջամիտ է, որ այդպիսի հարցերը մենք քննարկում ենք փակ ռեժիմով։ Մյուսը, եթե քանի որ դուք անդադ նշում եք եւ ճշմարիտ եք նշում, որ այո, ռազմագերիների հարցը շատ կարեւոր է, առաջնային է եւ մեզ համար եւս դրա դա չափազանց կարեւոր հարց է, ապա ինձ համար առնվազն հիմնավոր չէ ձեր կողմից քաղաքական նպատակահարմարություններից ելնելով բոյկոտել ռազմագերիներին վերաբերյալ ձերիսկ նախաձեռնած նիստը։
այսինքն հիմնավոր չէ ձեր կողմից բոյկոտել մի բան, որը ինքներդ համարում եք ձեր եւ մեր բացարձակ առաջնահերթությունը։ Պարոն Հանյանը նշում է, որ հայտարարության մեջ իմ կողմից մատնանշված ներքաղաքական շահարկումների մասը, ասում եք, որ հիմնավոր չէ, այսինքն ներքաղաքական ուրեմն այդտեղ սպառման հարց չկա, եւ նշում եք, որ դուք պարզապես կոչ եք անում կառավարությանը, որպեսզի կառավարությունը ժողովրդի թիկունքի ետևում պայմանավորվածությունների չգնա եւ այլն, այսինքն ինչ է ստացվում, դուք կառավարության նկատմամբ հանդես եք գալիս որպես ընդդիմադիր խմբակցություն անվստահության կանխավարկածով եւ ուզում եք, որ կառավարությունը ձևավորած քաղաքական մեծամասնությունը եւս ձերպես հանդես գա իր իսկ ձևավորած կառավարության նկատմամբ անվստահության կանխավարկածով։ Սա ոչ միայն քաղաքագիտորեն է աբսուրդ, պարոն Հանյան, սա ընդհանրապես աբսուրդի թատրոն է հիշեցնում, հետևաբար այո, դուք, պարոն Հանյան եւ հարգելի գործընկերներ, բերել եք անվտանգային հարցերի սոուսի ներքո, ցանկանում եք քաղաքական ենթատեքստ սպառնակող հայտարարություն հրանցնել մեր հանրությանը, եւ այդտեղ իմ գործընկերը շատ լավ նշեց։ Իսկ գուցե երբ որ արտահերթ նիստ հրավիրեք, ասում եք անուններ չեք գրել, գուցե այդ արտահերթ նիստի ժամանակ հայտարարության նախագծում նշեք նաեւ, որ դուք կոչ եք անում խորհրդարանական ընդդիմությանը եւս ժողովրդի թիկունքում հանկարծ պայմանավորվածությունների մեջ չմտնել, որովհետև մեր հանրության մեջ կա նաև շատ հիմնավոր կասկած, որ ձեր քաղաքական ուժը եւ իր ղեկավարը եւս օրինակ ադրբեջանական իշխանությունների հետ ինչ-ինչ պայմանավորվածությունների մեջ է։ Ես խնդրում եմ այս առաջարկը դիտարկել եւ ձեր նախագծի մեջ ներառել դա եւս, պարոն Օհանյան եւ հարգելի գործընկերներ։ Շնորհակալություն։ Պարոն Եղան, դուք ասում եք 19 թվականին ասեիք, որ համաձայն եք այդ տարբերակին։ Դուք եք իշխանության։ Մենք պետք է ասենք, որ դուք համաձայն եք կամ մերժեք։ Հարցը հետևյալն է. Նիկոլ Փաշինյանը կառավարության 100 օրվան նվիրված հանրավաքի ժամանակ հանրապետության հրապարակում հայտարարել է, հրճակելով հանրապետության հրապարակը ագորա, որ երբ որ լինի որևէ փաստաթուղթ բանակցությունների սեղանին, որևէ փաստաթուղթ, որևէ տարբերակ, խնդրում եմ մի ընդհատեք ինձ, լսեք։ Լրություն դալի ճուն, պարոն Եղոյան, մի ընդհատեք։ Լսեք, սովորեք լսել, առավել եւս կանանց։ Հիմա այստեղ ձեզ տղամարդկային կոդեքս չեմ բացատրելու։ Ասեք։ Ասել է, երբ որ լինի որևէ տարբերակ, ես կգամ եւ կներկայացնեմ ձեզ։ Նախազգուշացում, պարոն Եղոյան, դուք նախազգուշացում եք ստանում։ Լրություն դալիճում։ Պարոն Եղոյան, ես ձեզ կհեռացնեմ դալիճից։ Եթե նույնիսկ այդ պարագայում ես ձեզ կհեռացնեմ։ Տիկին Խամոյան, խնդրեմ շարունակեք։ Շարունակեք։ Լրություն։ Զսպեկցես, ինչպես կասեր Ալեն Սիմոնյանը։ Չի չեղավ։ Ես ինչով եմ ստեղ ես ձեզ նոր զբաղված եւ ինչ նկատողություններ եմ անում։